Նիկոլը ցանկացած պահի պատրաստ է եւ մի քանի անգամ արդեն խախտել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Նիկոլը խախտել է բազում օրենքներ։ Բազում օրենքներ։ Հիմա ուզուրպացրել է գործադիր իշխանությունը ամբողջությամբ, օրենսդիր իշխանությունը ամբողջությամբ, դատական իշխանությունը համարյա ամբողջությամբ։ Կան հատուկենտ դատավորներ, նույն Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի, հա, նախորդ դատավարությունը, օրինակ, այնտեղ դատավոր էր, որը բավականին օբյեկտիվ եւ շատ ճիշտ կարողանում էր օրենքը, օրենքի տառը կիրառել։ Հետո ինչ տեղի ունեցավ, հա, այն դատավորը արդարացրեց, բայց միևնույն է Նիկոլենք պահեցին այդ իրանց ոխը, իրենց արդարադատությունը իրականացնելու համար բավական էր պատասխանել որևէ պետական բարձրաստիճան պաշտոնյայի ասածի, եւ այդ պատասխանը դարձավ հանցագործություն, գնաց Մասիս Մելքոնյանի մոտ, հա, եթե չեմ սխալվում, նոր ասացիք Մասիս Մելքոնյան, ու կալանքը, խնդրեմ, կիրառվեց այս մարդկանց նկատմամբ։